Առաջին լրատվականի եթերում լուրերի գլխավոր թողարկումն է, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի երեկո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով ժամանել է Ղազախստան։ Աստանայի միջազգային օդանավակայանում վարչապետին դիմավորել է Ղազախստանի առաջին փոխվարչապետ Ռոման Սկլյարը։ Փաշինյանն Աստանայում կմասնակցի ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստին։ Կառավարությունը նախատեսում է պայմանագրային զինվորական ծառայության սպայական, ենթասպայական և շարքային կազմերի զինծառայողների համար հավելավճար սահմանել։ Նիստում նշվել է, որ այլևս եռամսյա հավաքներ չեն լինի, առաջիկայում կներդրվի 25-օրյա զորահավաքը։ Մեր նպատակը հետևյալն է, մենք հրաժարվում ենք եռամսյա հավաքներից, հավաքները դառնում են 25-օրյա, իրական 21 օրն է հիմնական ծառայությունը, 25-ը կազմակերպական հատվածը նաև ապահովելու համար, 7 օր քաղաքացին անցնում է պատրաստություն, 14 օր իրականացնում է մարտական հերթապահություն։ Շուտով կարգը կլինի, մենք դրա մասին կհայտարարենք, և առաջիկա հավաքները լինելու են 25-օրյա, այլևս հրաժարվում ենք եռամսյա հավաքներից, բայց դա լինում է պարտադիր Հայաստանի Հանրապետության բոլոր զինապարտ քաղաքացիների համար։ Այստեղ մեծ ուշադրություն խնդրեմ նաև իրավապահ մարմիններից, որովհետև շատ են նաև խոսակցությունները, որ մշտապես ակցենտը դրվում է այն մարդկանց վրա, ովքեր միշտ պատրաստակամ են եղել, բայց սա պետք է դառնա պարտադիր բոլորի համար, ու մենք հնարավորություն ընձեռելու ենք նրանց ընտրել ժամկետը։ Շատ լավ, տեսեք, դա շատ կարևոր որոշում է, և ուզում եմ ընդգծել, թե ինչի համար է սա արվում։ Ընդհանրապես պետությունը ունի պարտավորություն և տրամաբանական է դա, որոնք բացի մշտական կանոնավոր զինված ուժերից մենք ունենք պահեստազոր։ Պահեստազորը ինքը պիտի ժամանակ առ ժամանակ պատրաստվի։ Հին համակարգով մենք անում ենք եռամսյա հավաքներ, և ցավոք սրտի շատ երկար ժամանակ այդ գործը պատշաճ չէր արվել, և մենք դրա հետևանքները տեսանք 2020 թվականի պատերազմի ընթացքում։ Ես հիմա շատ չեմ ուզում մանրամասներ բացել, բայց խնդիրն էն էր, որ շատ երկար ժամանակ մեր պահեստազորը չէր հրավիրվել։ Հետո մենք եռամսյա հավաքների այդ քաղաքականությունը որդեգրեցինք, այսինքն ոչ թե որդեգրեցինք, որոշեցինք որդեգրված քաղաքականությունը իրականացնել։ Եվ այդ ընթացքում պարզվեց, որ խնդրահարույց է, որովհետև մարդիկ աշխատում են, և այլն հիմնարկներ, ձեռնարկություններ, որոնց հետ կապված խնդիր է լինում, և մենք այս ընթացքում որոշեցինք շեշտը դնել այն, հրավիրել հատկապես այն մարդկանց, ովքեր աշխատանք չունեն, և սա նաև ինչ-որ առումով սոցիալական նշանակություններ, որովհետև եռամսյա հավաքի մասնակիցները նաև վճարվում են, այսինքն աշխատավարձ են ստանում։ Բայց հետագայում մենք քննարկումներով եկանք եզրակայության, որ դա այդքան էլ արդյունավետ չէ, և պետք է դարձնել հավաքները մեկ ամսյա, ընդ որում պարտադիր բոլորի համար, որովհետև այս դեպքում այդ պրոբլեմները չեն ծագում, որովհետև չեմ կարծում, թե որևէ հիմնարկ, որևէ աշխատողի մեկ ամսվա 25 օրվա բացակայության պայմաններում կարող է էականորեն դուժել, այսինքն դա կառավարելի իրավիճակ է, և այս պրոցեսը բոլորի համար կլինի պարտադիր։ Երեք ժամը 18:30-ի սահմանում ականապայթյունային վիրավորման հետևանքով զոհվել է Պաշտպանության նախարարության զորամասի զինծառայող մայոր Սարիբեկ Եղոյանը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ռուսաստանին մեղադրել է Հայաստանի և Ադրբեջանի միջև վերջին բախումների նպատակային սադրանքի համար։ Կովկասյան տարածաշրջանում և դրա սահմաններից դուրս իրավիճակն ապակայունացնելու ջանքերի շրջանակներում։ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը չորեքշաբթի օրը, հոկտեմբերի 12-ին, Ֆրանս 2-ի իրադարձություն հաղորդման ժամանակ պատասխանել է լրագրող Կարոլին Ռուի հարցերին, խոսել է Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիայի մասին։ Պարոն նախագահ, Սիլվեն Տեսոնը գրող և ճանապարհորդ, որը վերջերս է վերադարձել Հայաստանից, գրել է ձեզ. Հայաստանը մյուս երկրների նման երկիր չէ, նրա ձայնը, տարածքը, մշակույթը, վիշտը, հողը նրան դարձնում են Եվրոպայի ֆորպոստը։ Պարոն նախագահ, հայերը ձեզ կանչում են, արդյոք Ֆրանսիան ռիսկի կդիմի Հայաստանին տեր կանգնելու համար։ Նախ Սիլվեն Տեսոնը ճիշտ է ասում, որ Հայաստանը մի երկիր է, որի հետ մենք յուրահատուկ կապ ունենք, որովհետև Հայաստանը միշտ պայքարել է այս տարածաշրջանում հանդուրժողականության խաղաղության համար։ Եվ մենք հիասթափեցրինք նրանց։
Voci da amenevinel ciște, ies carogem de zasel, vor menk nerans cenk vahatecnum. Haieri kohkin menk kangneleng. Meg dariți chici aveli arraci, merg navator noknele ai smart canți ierte riune țaf țara spanuțiune. Meng pai careleng ai o țara spanuțian, jachtora canneridem. Ievșat în tanic neren ierkel Francia, merg hairina kitsnerit șatere, haika canța comunen. Ինչ վիճակում է այսօր Հայաստանը։ Երկու տարի առաջ պատերազմ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում, որը միջազգայինորեն չճանաչված տարածք է եւ որի շուրջ վեճ կա, բայց Հայաստանը Ղարաբաղում էր, քանի որ Ղարաբաղը գտնվում է այդ երկրի սրտում։ Ադրբեջանը սկսեց սարսափելի պատերազմ բազմաթիվ զոհերով ու վայրակ տեսարաններով եւ գրավեց այս տարածքը։ Այս սեպտեմբերին Ադրբեջանը մի քանի հարցակողական գործողություններ ձեռնարկեց սահմանի երկայնքով, ինչպես տեսնում ենք այս քարտեզի վրա, որպեսզի հավանաբար կարողանա իր տարածքի մի ծայրից մյուսը միջանցք բացել։ Ինչ կարող ենք անել։ Մենք հստակ դատապարտել ենք։ Անմիջապես զանգահարեցի նախագահ Ալիևին, Ադրբեջանի նախագահին եւ Հայաստանի վարչապետ Փաշինյանին, որոնք մի քանի օր անց եկան Փարիզ։ Ֆրանսիան միջնորդ ուժերից մեկն է։ Այսպիսով, առաջին հերթին ես ցանկանում էի, որ այս երկու երկրները հրավիրվեն Պրահա, Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Սայիդեպ նորագույն պատմության մեջ առաջին անգամ հնարավորություն ընձեռեց, որպեսզի Հայաստանի վարչապետն ու Թուրքիայի նախագահը հանդիպեն։ Ասեմ ձեզ Պրահայի հանդիպման կարևորությունը։ Եվրոպական խորհրդի նախագահի հետ միասին մենք հավաքեցինք Հայաստանի վարչապետին եւ Ադրբեջանի նախագահին եւ որոշեցինք, որ առաջին հերթին կողմերը պետք է պարտավորվեն ճանաչել 1991 թվականի սահմանները։ Ահա սպիտակ գիծը, թող ընդունեն եվրոպական առաքելությանը, որն այս օրերին մեկնում է հետագա խախտումները դիտարկելու համար, որպեսզի միջազգային հանգությունն այսուհետ կարողանա դիրքորոշվել եւ վերականգնել կարգն ու սահմանների նկատմամբ հարգանքը։ Իսկ այս սահմանին արդեն երկու տարի է ինչ է կատարվում։ Այնտեղ 5000 ռուս զինվոր կա, այս հակամարտության հիմքում հակամարտություն կա։ Ռուսաստանն օգտագործեց մի քանի տասնամյակների վաղեմության այս հակամարտությունը, միջամտեց հակամարտությանը եւ ակնհայտորեն խաղաց Ադրբեջանի խաղը։ Թուրքական մեղսակցությամբ եւ վերադարձավ այնտեղ թուլացնելու Հայաստանին։ Եվ տեսեք, այստեղ տեղի ունեցողը Ռուսաստանի կողմից ապակայունացնող մանևր է, որը Կովկասում փորձում է անկարգություններ ստեղծել, բոլորիս թուլացնելու և պարակտելու համար։ Պարզ ասած, Ֆրանսիան այստեղ է, ներկա է և միջնորդ ուժ է, իսկ հայերին բաց չենք թողնի։ Իսկ Ադրբեջանի նկատմամբ հանդուրժողականություն չկա, քանի որ մենք գազային պայմանագիր ենք կնքել։ Ֆրանսիան այնտեղից գազ չի գնում, պայմանավորվածություն չկա։ Իսկ Եվրոպան գնում է։ Եվրոպական մի քանի երկրներ գազային պայմանագրեր ունեն, իհարկե։ Իսկ ինչ վերաբերվում է Ֆրանսիային ու Եվրոպայի ձայնին, ապա ուղիղ ձեր աչքերի մեջ նայելով ու մեր բոլոր հայրենակիցների առաջ պետք է ասեմ, որ մեր արժեքները եւ մեր սկզբունքները հնարավոր չէ գնել ոչ գազով, ոչ նավթով։ Իդեպ Մակրոնի հայտարարությունը ցնցումներ է առաջացրել Ռուսաստանի արտգործնախարարությունում։ Մոսկվա Երևան Բաքու հարաբերություններում սեպ խրելու Փարիզի փորձերը դատապարտված են ձախողման եւ կհանգեցնեն տարածաշրջանում Ֆրանսիայի հեղինակության արժեզերկման։ Հայտարարել են Ռուսաստանի արտգործնախարարությունից։ Էմանուել Մակրոնի այն հայտարարությունը, թե Ռուսաստանն իբր հակամարտությունն օգտագործում է հարավային Կովկասում իրավիճակն ապակայունացնելու համար, աղաղակող եւ բացարձակ անընդունելի են համարում։ Նման պորտկումները արևմուտքի հակառուսական գծի եւ Ռուսաստանին հրեշացնելու հունի մեջ են, ասվում է հայտարարությունում։ Ռուսաստանից նշել են նաեւ, որ Փարիզը շահագրգռված չէ տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու հարցում եւ հարցականի տակ է դնում սեփական երկրի ունակությունն այդ հարցում կառուցողական դեր խաղալու առումով։ Նշեմ, որ Ֆրանսիայի Սենատը ներկայացրել է Բանաձևի նախագիծ ուղված երկրի կառավարությանը։ Դրանում կոչ է արվել պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ եւ պահանջել ուժերի անհապաղ դուրսբերումը Հայաստանի տարածքից, ապահովել 2020 թվականի նոեմբերի 9-ի հրադադարի պայմանագիրը եւ նպաստել երկու երկրների միջև կայուն խաղաղության հաստատմանը միտված
ցանկացած նախաձեռնության։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը խոր անհանգստություն է հայտնել հայ ռազմագերիների հանդեպ կատարված բռնությունների նոր հաղորդումների առնչությամբ։ Այս մասին նշվել է պետքարտուղարության Եվրոպայի և Եվրասիայի գործերի բյուրոյի Թվիտերյան միկրոբլոգում։ Լիակատար և անաչար հետաքնությունը պետք է պատասխանատվության ենթարկի մեղավորներին։ Բաքվի կողմից 17 հայ ռազմագերիների վերադարձը հոկտեմբերի 4-ին զգալի և դրական առաջընթաց քայլ էր, նշվում է հաղորդագրությունում։ Եվրոպական միությունն այսօր Հայաստան կգործուղի տեխնիկական խումբ, որը պետք է հստակեցնի Ադրբեջանի հետ սահմանին դիտորդական առաքելության տեղակայման վայրերը։ Այդ մասին հայտնել է արտաքին գործերի փոխնախարար Պարույր Հովանիսյանը։ Առաջիկայում Հայաստան կայցելի Ամերիկյան կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ավելի մեծ պատվիրակություն։ Այս մասին իր Facebook-յան էջում տեղեկացրել է միջազգային ագետ Սուրեն Սարգսյանը։ Ի տարբերություն Փելոսիի պատվիրակության, այս 7 կոնգրեսականները պրոհայկական դիրքորոշում չունեն, ավելին նրանցից միայն մեկն է հայկական հանձնախմբի անդամ։ Նախաձեռնությունը պալատի ժողովրդավարության գործակցությանն է։ Սովորաբար այս նախաձեռնության անդամներ նայցելում են Ուկրաինա, Վրաստան և Հայաստան, գրել է Սարգսյանը։ Թուրքական Al Monitor պարբերականը մանրամասներ է հայտնել Չեխիայի մայրաքաղաքում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումից։ Նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը Էրդողանից աջակցություն է խնդրել հայ գերիների ազատ արձակման և սահմանազատման հետ կապված։ Էրդողանն իր հերթին Փաշինյանից պահանջել է հրաժարվել հայոց ցեղասպանության ճանաչման միջազգային աշխատանքներից և բացել Զանգեզուրի միջանցքը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանի գլխավորած պատվիրակությանը։ Մանրամասները ներկայացրել բոլոր ուղղություններով ընթացող բանակցային գործընթացից։ Քննարկել են Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված անվտանգային իրավիճակը։ Հայ առաքելական եկեղեցին կոչ է արել միջազգային հանրությանն ու պատկան կառույցներին հստակ գնահատական տալ Ադրբեջանի հերթական հանցագործությանը և գործնական քայլեր ձեռնարկել հետագա վերացումից փրկելու Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական հոգևոր մշակութային պատմական ժառանգությունը։ Երեկ հայտնի էր դարձել, որ Ադրբեջանը հիմնահատակ ավերել է Հադրութի շրջանի Մոխրենիս գյուղի Սուրբ Սարգիս եկեղեցին։ Տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանը հայտնել է, թե գիշերը ադրբեջանցիները 200-ից ավելի հայկական կայք են կոտրել ներառյալ Արցախի ֆինանսների նախարարության, Գյումրու համայնքապետարանի, Հարավկովկասյան երկաթուղու կայքերը։ Ազգային անվտանգության ծառայությունը քրեական վարույթ է նախաձեռնել ստուգելու տեղեկությունները, թե հոկտեմբերի 8-ին Ղրիմի կամրջի վրա տեղի ունեցած ահաբեկչության նպատակով օգտագործված պայթուցիկ նյութերը քողարկված են եղել Հայաստանի քաղաքացու կողմից վարած բեռնատարի մեջ, կատարվել են հարցաքննություններ, արգրավումներ և այլ քնչական ու դատավարական գործողություններ։ Պետեկամուտների կոմիտեն տեսագրությունը հրապարակել Հայաստանի տարածքով տեղափոխված պոլիեթիլենային թաղանթի ներմուծման և տարանցիկ հայտարարագրով Ռուսաստան տեղափոխման գործընթացի վերաբերյալ։ Բեռնախցիկում առկա է եղել այն ապրանքը, որը հայտարարագրվել է, ասվում է հայտարարությունում։ Հիշեցնեմ, ռուս իրավապահները Ղրիմի կամրջի պայթյունի գործով մեղադրանք են առաջադրել 8 անձի, այդ թվում Հայաստանի քաղաքացի Արթուր Թերջանյանին։ Ըստ ռուսական կողմի բեռնատարը Բուլղարիայից լաստանավով ժամանել է փոթի Հայաստան, վերադարձել Ռուսաստան։ Տեսանյութն ու փաստերը ապացուցում են, որ մեր երկիր որևէ պայթուցիկ սարք չի մտել։ Հայաստանում հոկտեմբերի 13-ից մեկնարկել է 10-օրյա մարդահամարը, որը Հայաստանի անկախության պատմության մեջ 3-րդ մարդահամարն է։ Սրանից առաջ Հայաստանում մարդահամար անցկացվել է 2001 և 2011 թվականներին։ Այս տարի առաջին անգամ մարդահամարի համար օգտագործվելու է համակցված մեթոդը, իսկ արդյունքները պատրաստ կլինեն 1 տարուց։ Մետրոյի աչափնյակ կայարանի շինարարությունը կմեկնարկի 2024 թվականին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ նոր կայարանի նախագծման աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են, և առաջիկայում նաև շինարարական աշխատանքների իրականացման համար մրցույթ կանցկացվի։ Նախագծի արժեքը 1 միլիարդ 845 միլիոն դրամ է։
Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ Ադրբեջանի կառավարությունում ստեղծվել է Հայաստանի հետ սահմանի սահմանազատման քարտուղարություն։ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Ադրբեջանից մոտ 30 տարի և 25 միլիարդ դոլար կպահանջվի իր վերահսկողության տականցած տարածքներում ականազերծման խնդիրը լուծելու համար։ Ելույթ ունենալով Աստանայի գագաթնաժողովում Ալիևը նշել է, որ Արցախում պատերազմի ավարտից հետո 2 տարվա ընթացքում ականի պայթյունի հետևանքով զոհվել կամ ծանր վիրավորվել է Ադրբեջանի ավելի քան 250 քաղաքացի։ Նա Հայաստանին հերթական անգամ մեղադրել է սահմանային սադրանքների համար, հավելել՝ Բաքուն պատրաստ է խաղաղության համաձայնագիր ստորագրել Երևանի հետ։ Արցախի պաշտպանության բանակի կողմից ականների տեղադրումը եղել է բացառապես Ադրբեջանի զինված ուժերի հետ շփման գծում, եւ այդ գործընթացը կատարվել է երկուստեք։ Այս մասին Արցախ պրեսին հայտնել է պաշտպանության բանակի մամուլի խոսնակը, պատասխանելով Իլհամ Ալիևին։ Աստանայում հանդիպել են Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները։ Հանդիպման սկզբում Պուտինն ուշադրություն է հրավիրել Հարավկովկասյան տարածաշրջանում իրավիճակի կարգավորմանը։ Ալիևը նշել է, որ պատրաստ են Հայաստանի հետ երկարաժամկետ խաղաղության։ Մենք մեր հերթին կարծում ենք, որ բավական կառուցողական թեզեր ենք առաջարկել, որպեսզի վերջապես խաղաղություն ձեռք բերվի, ասել է նա։ Աստանայում հանդիպել են Ադրբեջանի և Իրանի առաջնորդները։ Իլհամ Ալիևի և Էբրահիմ Ռայիսի զրույցի մասին կողմերը մանրամասներ դեռ չեն հաղորդում։ Առանձնազրույցը տեղի ունեցել Իրանի Իսլամական Հեղափոխության Պահապանների կորպուսի հայտարարության ֆոնին, ըստ որի երկրի զինված ուժերը առաջիկա օրերին զորավարժություններ կանցկացնի Ադրբեջանի հետ սահմանին, Արաքս գետի մերձակայքում։ Թեհրանը կրկին հայտարարել է Հայաստանի հետ պատմական սահմանների փոփոխման անթույլատրելիության մասին։ Այս մասին հայտնել է Իրանի նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ Մոհամմադ Ջամշիդին։ Նախագահ Ռայիսին Ադրբեջանի նախագահ Ալիևին հստակ հասկացրել է պատմական սահմանների տարածաշրջանային աշխարհակաղակականության և Իրան-Հայաստան տարանցինք երթուղիների ցանկացած փոփոխություն կարժանանա Իրանի վճռական պատասխանին, ասել է նա։ Թեհրանը նաև դեմ է տարածաշրջանում ցանկացած եվրոպական ռազմական ներկայությանը, հավելել է Ջամշիդին։ Թուրքիային 40 միավոր ամերիկյան F-16 կործանիչների վաճառքի ու 80 միավոր արդեն առկա կործանիչների արդիականացման հարցով կրքերը չեն հանդարտվում կոնգրեսում։ Նախորդային սենատում քննարկման արդյունքում վերոնշյալ օրենքի տեքստի վերջնական տարբերակից հանվել է ներկայացուցիչների պալատի կողմից քվեարկությամբ ընդունված նախապայմանների նախագիծը։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը հայտարարել է, որ Թուրքիային զենքի վաճառքի հարցում մերժման ուղղությամբ կաշխատի։ Թուրքիային որևէ F-16-ի վաճառք չեմ հաստատելու, քանի դեռ Էրդողանը չի փոխել տարածաշրջանում իր ագրեսիվ կեցվածքը, ասել է Մենենդեսը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը ներկայացրել է ազգային անվտանգության իր նոր ռազմավարությունը, որում Չինաստանն անվանում է ամենամեծ աշխարհակաղակական մարտահրավերը Վաշինգտոնի համար։ Ազգային անվտանգության նոր ռազմավարությունը առաջինը 2021 թվականի մարտից ի վեր նկարագրում է, թե ինչպես է Միացյալ Նահանգները նախատեսում առաջ տանել իր կենսական շահերը և հասնել ազատ, բաց, բարգավաճ և ապահով խաղաղության։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովն ընդունել է բանաձև, որով Ռուսաստանը որակվել է որպես ահաբեկչական ռեժիմ։ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի հետագա էսկալացիան վերնագրով բանաձևի օգտին քվեարկել են ԵԽԽՎ 90 պատգամավորներ։ Եվրոպական միության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը նախազգուշացրել է, որ Արևմուտքը կտա հզոր ռազմական պատասխան այն դեպքում, եթե ռուսները միջուկային զենք կիրառեն Ուկրաինայում։ Միջուկային հարցակումը պատասխան կստանա Եվրամիության, ՆԱՏՕ-ի և Միացյալ Նահանգների կողմից։ Այն չի լինի միջուկային, բայց ռազմական տեսակետից դրա հզորությունը շատ մեծ կլինի, այնքան որ կհանգեցնի ռուսական բանակի ոչնչացմանը, ասել է Բորելը։
143 կողմ 5 դեմ ձայներով ՄԱԿ-ը հավանություն է տվել Բանաձևին, որը դատապարտում է Ուկրաինայի 4 շրջանների բռնազավթումը Ռուսաստանի կողմից։ Ռուսական պատվիրակությունից բացի փաստաթղթին դեմ են արտահայտվել միայն Բելարուսը, Սիրիան, Նիկարագուան և Հյուսիսային Կորեան։ Հայաստանը ձեռնպահ է քվյարկել 34 պետությունների հետ, որոնց շարքում են Հնդկաստանը, Չինաստանը, Կենտրոնական Ասիայի պետություններն ու Աֆրիկյան մի շարք երկրներ։ Ադրբեջանը, Իրանը, Թուրքմենստանն ու Վենեսուելան քվյարկությանը չեն մասնակցել։ Միացյալ Նահանգները մտադիր է հնարավորինս արագ երկինքը պաշտպանելու համակարգեր մատակարարել Ուկրաինային, ասել է Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը։ Նա նշել է, որ Միացյալ Նահանգները և դաշնակիցները մտադիր են Կիևին տրամադրել այնպիսի համակարգեր, որոնք հասանելի են հենց Նահանգներին և Գերմանիայի նման երկրներին, ինչպես նաև լրացուցիչ զենքեր, որոնք արդեն օգտագործվում են ուկրաինացի զինվորականների կողմից։ Ուկրաինական պատերազմի իրադրության մասին իր հերթական ամփոփումը Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը նվիրել է Խերսոնի շրջանում իրադարձությունների զարգացմանը, որտեղ Ուկրաինայի զորքերը վստահ առաջ են շարժվում։ Հավանական է, որ նրանք ակնկալում են, որ մարտական գործողությունները կտեղափոխվեն Խերսոն։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 63,650 ռուս զինվորի։ Ոչնչացվել է 2,506 տանկ, 5,200 զրահամեքենա, 1,528 հրետանային համակարգ, համազարկային կրակի 357, հակաօդային պաշտպանության 183 համակարգեր, 268 ինքնաթիռ և 235 ուղղաթիռ։ Առաջինի եթերում դուք դիտում էիք լուրերի գլխավոր թողարկումը, վերջին ժամերին տաղավարում աշխատեցի ես, Արթուր Աղաբեկյանս։ Մի մոռացեք բաժանորդագրվել մեր լրատվականի YouTube-յան, Facebook-յան և Telegram-յան ալիքներին։ Եղեք առողջ ու ապրեք խաղաղ, առջևում քրեական քրոնիկոնն է։